Լևոն Հայրապետյանին պաշտոնական մեղադրանքն առաջադրվել է Մատրոս կայացի Շինամեկուսարանում։ Ռուսաստանի Դաշնության քրեական օրենսգրքի երկու հոդվածներով հանցավոր ճանապարհով ձեռք բերված փողերի լվացում և յուրացում։ Առաջադրված մեղադրանքները մինչև 10 տարվա ազատազրկում են ենթադրում։ Յուրացման տակ քնչական մարմինը հասկանում է այն գումարը, որը Հայրապետյանը ստացել է որպես միջնորդ, կազմակերպելով Բաշկիրիայի նախկին նախագահի որդու Ուրալ Ռախիմովին պատկանող Բաշկիրյան նավթային ակտիվների վաճառքը Սիստեմա ընկերությանը։ Այս գումարն ըստ ռուս իրավապահների կարող էր կազմել 50 միլիոն դոլար։ Բաշնեֆտի գործում Հայրապետյանն առաջին մեղադրյալն է։ Քրեական գործը հարուցվել է Ուրալ Ռախիմովի դեմ, սակայն վերջինն ազատության մեջ է և ըստ ռուսական մամուլի բնակվում է Ավստրիայում։ Քնչական մարմինը Հայրապետյանին համարում է կրտսեր Ռախիմովի հիմնական հանցագիծը։ Ռուսական Վեդոմոստիի փոխանցմամբ Հայրապետյանի ձերբակալությունից հետո Մոսկովյան ֆոնդային բորսաներում նվազում է Բաշնեֆտի և Սիստեմայի բաժնետոմսերի արժեքը։ Նախորդին նույն գործի շրջանակներում հարցաքննվել է նաև Սիստեմայի հիմնական բաժնետեր Վլադիմիր Եվտուշենկովը։ Տեղի ունեցածը նա ընկերության վրա ռեյդերային հարձակում է որակել, չբացահայտելով սակայն կազմակերպչին։ Հայրապետյանի մտերիմները կարծում են, որ նա կորպորատիվ պատերազմի զոհ է։ Ինքը Հայրապետյանը ըստ ռուսական մամուլի 3 հայտարարել է, որ իր նկատմամբ պատվեր է իրականացվում։ Ղարաբաղի ազգային ժողովի նախկին պատգամավոր Արցախ գազի նախկին տնօրեն Վանք Գյուղում Հայրապետյանի իրականացրած պրոյեկտի նախկին գործադիր տնօրեն Մաքսիմ Միրզոյանն ազատության հետ զրույցում կարծիք հայտնեց, թե գործարարին կալանավորել են Ադրբեջանի պատվերով, նրանց մտահոգում էր Հայրապետյանի բարեգործությունը։ Նման պայմաններում, երբ որ Ռուսաստանը այսօր են մանդրաժի մեջ, Ուկրաինայի հարցը, Բոինգի հարցը, Չեչաստանը, սանկցիաներ, բան, տես, իրա խաղի մեջ իրա խոդ արելա, մի խնդրանքով, մի պահանջով, սա քաղաքական շահը, և այդ շահը ինքը մինչև այս չի օգտագործել, խաղ անել Թեև Հայրապետյանի և Ռուսաստանի իշխանությունների հարաբերությունները միշտ ջերմ են եղել, բայց քաղաքական խաղերում Միրզոյանի կարծիքով ամեն ինչ տեղի է ունենում, Հայրապետյանին կարծում է չեն դատելու։ Սերժիկովը, որ բանակը ավերակել է, բանակը գիտեք ինչ անել, մարդեր սպանել, միլիարդներ է կերել, աղջիկորանցը չգիտեմ ինչ պահվածք ունեն, բոլորին համսի է լա, հյուրասիր է լա, ամեն ինչով։ Եվ պաշտոններ է տվել, և իրավունքներ է տվել, բանակը քարուքան դենար էր, հիմա այդ մարդը ոչ մի բան չեն անում, մնաց Լևոնին անել։ Ես չեմ հասկանում այդ կամբաները։ Լևոն Հայրապետյանը շարունակում է գտնվել Մատրոս կայացի Շինամեկուսարանում։ Նրա օգնական Դավիթ Երանյանի խոսքով առողջական վիճակը թույլ չի տալիս Հայրապետյանին ամբողջությամբ մասնակցել քնչական գործողություններին։ Փաստաբանական խումբը նախկինին նման զբաղվում է գործարարին քաղաքացիական հիվանդանոց տեղափոխելու հարցով։ Նրան կալանավորելու վերաբերյալ որոշումը, հիշեցնեմ, բողոքարկվել է։ Facebook-ում ստեղծվել է «Ազատություն Լևոն Հայրապետյանին» նախաձեռնությունը։ Արցախ պրեսի փոխանցմամբ 2008-ին Ղարաբաղում Լևոն Հայրապետյանի նախաձեռնությամբ անցկացված մեծ հարսանիքի մասնակից 674 զույգերը այսօր Ռուսաստանի Դաշնության պետական մարմիններից պահանջել են ազատ արձակել մեծ բարերարին։